Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ին զրուցելու է Ուկրաինայի ներքին գործերի նախկին փոխնախարար քաղաքագիտության դոկտոր Տիգրան Ավաքյանի հետ, նա մեզ հետ կապվել է տեսակապով։ Պարոն Ավաքյան, պատերազմի 635-րդ օրը Ուկրաինա ժամանեց Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարը, որը հայտարարեց, որ շարունակելու են աջակցել Ուկրաինային, ունենալու այն կարողությունները, որ անհրաժեշտ են հաջողության համար։ Միաժամանակ Գերմանիայի արդեն պաշտպանության նախարարն է Կիևում, Բեռլինը, գիտենք, որ երկրորդն է Կիևին ռազմական աջակցություն ցույց տվողների մեջ, էլի կանսլեր Շոլցը խոստացել է Գերմանիան կշարունակի աջակցել Ուկրաինային այնքան, ինչքան Ուկրաինային անհրաժեշտ է։ Իզօր է արդյոք հիմա ուկրաինական կողմը շարունակել պաշտպանությունը առավել ևս հակարձակում գործել եւ ազատագրել իր տարածքները։ Այո, իզօր է, ուզում եմ ուղղակի նշեմ, որ եհանակի պայմանները ոչ մի նպաստում են առաջ գնացման բանակին, դրա համար եհանակը մեծ ազդեցություն է կատարում հիմա առավելքում Ուկրաինայի ցուրտը, շատ տեղեր ձյուն կա եւ բարենպաստ իրավիճակ չի։ Այդքան հարձակման շարունակել Ուկրաինայի զորքի հաջող հարձակումը ուկրաինց ազատելու համար, բայց ամենակարևորը Ամերիկայի փոխնախարարը կարտուհարը պետք է կոչվում, եւ նույնը այդքան զինամետերք այդ արցելերի համար, որը կարանա հաջողակ շարունակի իր մարտական գործունեությունը։ Նույնը Գերմանիան երկու անգամ շատացրել է իր օգնության կանակը, դա շատ կարևոր է, եւ 4 միլիարդից նախատեսված այ օգնությունը հասավ 8 միլիարդ եվրոյի։ Նույն ժամանակ այս շապատը շատ ակտիվ է, եւ Կիևում գտնվում է եւ Մոլդովայի նախագահը իր այցով, ինչ որ էլի շատ մեծ կարևորություն ունի, հաշվի առնելով, որ Ուկրաինայի տիկունքում գտնվում է Transnistrian, ռուսերեն կոչված Պրինիստրովիե, որը նույնպես պրոբլեմ է եւ Ուկրաինայի համար, եւ Մոլդովայի համար, եւ Եվրոպայի համար։ Ընդհանրապես նաև Հայաստանում կա այս տեսակետը, որ ուկրաինական կողմը ուղղակի տապալել է այդ հակահարձակումը եւ ունակ չի ընդհանրապես ոչ առազմական տեխնիկայով, ոչ էլ մարդկային, այսպես ներուժով ընդհանրապես շարունակել պատերազմը, արդյոք այդպես է։ Ոչ, այդպես չի։ Ամենակարևորը ես ձեզ ուզում եմ ասեմ, որ Ուկրաինա պահպանեց 80-ից 85% այ տեխնիկայի, որը պատրաստ էր առաջ գնալու համար։ Դա նշանակում է, որ ամեն ինչ արջևում է։ 80-ից 85% բոլոր այն բանակային զորամասերը, որոնք պատրաստում էին գնալ առաջ, իրանք գտնվում են Ուկրաինայի տրամադրության տակ, օգտագործվել է 20-ից 15% միայն։ Եվ որտե՞ղ կիրառվեն, կօգտագործվեն այդ զորամասները, եւ որոգությամբ պարզապես տեղյակ չենք, դա զինվորական գաղտնիք է։ Դրա համար ամեն ինչ արջևում է, Ուկրաինան շատ հաջողակ գործում է, շատ հաջող գործում է արևելքում, ինչ նկատի ունեն։ Ռուսաստանի կորուսները ավելի մեծ են, կամ այն կորուսները, որ Ռուսաստանը ունեցել է ամենատեժ երկրորդ համաշխարհային պատերազմի ճակամարտներին։ Ես նկատի ունեմ զին ուժը, զինվորներին եւ սպայական անձնակազմը։ Դա բացատրվում է եւ շատ փորձառու գործունեությամբ ուկրաինական բանակի, եւ նույն ժամանակ, որ զինվորական բժշկությունը Ռուսաստանում գտնվում է շատ ցածր մակարդակի վրա, եւ վիրավորների 80%-ը մահանում են չհասնելով բուժկետեր, դրանով էլ է բացատրվում այդպիսի մեծ կորուսները։
Conflict Intelligence Team Kentroni tăvialnei Hamadzen, sa ierec tăvacani augustosi drucian patriazm spanvele usuner cu azaj a rusa stanții din țara eu, isc ucraina țineri corustă stat Kentroni care sunit hisun hazare, întrapes aispain, inci canoven martunac banac, nere șau nachele a patriazm, a când haite vor să a bavacan în Hiuțice, voșmen zoheri, tiv nemet, ale viravorneri, zin tehnica, ienta caruțfasne și archis dur să îngalis Hiuț vumen în tara pe spetuțiunere, aici ca ne neați adjacțe. Am amit în zeret, dramar, men piti bazma că patkeng ciorsov, viravorneri tivă, bați nu în jamana ca sem vor uriș tăvialnerov, ev americacan, ev mezi Britania զինվորական ծառայությունների, կորուստները Ռուսաստանի ավելի մեծ են, նաև Ուկրաինայի կորուստները ավելի մեծ են նշվում, բայց Ռուսաստանի կորուստները նշվում են ավելի մեծ 1.5-2 անգամ կամ այն տվյալները, որ դուք օգտագործեցիք եւ նույն ժամանակ իրանք կան, նաև այդ կորուստների թիվը ինչ-ոնց որ նշում են Ուկրաինայի կողմից էլ 20-25%-ով մեծ է այլ հետազոտությունների հիման վրա։ Պարզը, որ Ուկրաինային շատ բարդ է, շատ դժվար այդպիսի պատերազմ վարել, դրա համար Ռուսաստանի դեմոգրաֆիկ ռեսուրսը մենք հասկանում ենք, որ 3-3.5 անգամ մեծ է Ուկրաինական, հասկանալի է, դա, որ համապատասխան ուժեր չեն Ուկրաինան եւ Ռուսաստանը։ Բայց այն օգնությունը, որը տրամադրվում է Ամերիկայի, Եվրոմիության, Կանադայի, Ավստրալիայի, Հարավային Կորեայի, Ճապոնիայի կողմից, մենք ոնց որ կոչում ենք ընդհանուր լիբերալ արևմուտքը եւ լիբերալ աշխարը, այդքան մեծ է, որ թույլ է տալի Ուկրաինային հաջող եւ դիմադրել եւ որոշ ուղությունների, ասենք ուղություններում անցնել առաջ, դա շատ կարեւոր է։ Ուկրաինայական բանակը վերապատրաստվում է մոտ 20 երկրներում։ Ընդհանուր թիվը այն երկրների, որոնք օգնում են Ուկրաինային եւ օգնում են ամեն ամսվա մակարդակով, հասնում է 51-53 կարանք, ասենք այդ կանա թիվը։ Այո, իհարկե նաև առաջ կամ նախատեսվում է ամերիկա-ուկրաինական ռազմարդյունաբերական խորհրդաժողով, որի ժամանակ կքննարկվի նոր սպառազենի ստացման հարցը, մասնավորապես սպասվում է, որ հաջորդ գարնանը եւ ամռանը ուկրաինան կստանա այդքան սպասված F-16-երը ամերիկյան արտադրության, բայց մենք հիշում ենք նաև շտաբի պետի Զալուժնի հայտնի հոդվածը, որտեղ նա խոսում էր ուկրաինական բանակի ունեցած խնդիրների մասին։ Այ ձեր կարծիքով ամեն դեպքում շատ կարևոր է այդ խնդիրների բարձրացումը։ Մենք տեսնում ենք երբեմն նաև քաղաքական եւ ռազմական իշխանությունների միջև, չգիտեմ, ինչ որ կամ կոնֆլիկտ է, կամ բանավեճեր է, կամ տարակարծություն Ուկրաինայում, ինչ է արվում ձեր գնահատմամբ Զալուժնիին նշած այդ թերությունները շտկելու եւ համալրելու ուղղությամբ, եւ կա արդյոք ռազմական եւ քաղաքական ղեկավարությունների միջև այդքան խորը տարաձայնություններ Ուկրաինայում։ Ուրեմն Զալուժնի կոչը որպես հրամանատարի դեպի դաշն մեր դաշնակիցներ, իրանք լսել են այդ կոչը, իրանք ընդունել են այդ կոչը եւ դրանով էլ բացատրվում է լայնացումը զինվորական եւ տնտեսական օգնության։ Զալուժնի ասաց հետեւյալը, որ եթե դուք չեք տա մեզ ինքնատիրներ, եթե դուք չեք տա մեզ ռեբը, հակաէլեկտրոնային միջոցներ պայքարելու, եթե չավելացնեք արտիլերի, արտիլերիայի կանակը եւ զինամթերքը, մենք ուղղակի չենք կարա ցույց տանք այն արդյունքները, որոնք սպասում է ուկրաինական ժողովուրդը եւ դաշնակիցները, եւ դա շատ ճիշտ է։ Ինչ որ վերաբերվում է տարաձայնություն ների վերաբերյալ զինվորական հեկավարության եւ քաղաքական հեկավարության, ես կասեմ ոչ միայն իմ սուբյեկտիվ կարծիքը, բայց նաեւ եւ ամերիկացիների կարծիքը, պորտուգալների եւ բրիտանական պորտուգալների կարծիքը, այդպիսի տարաձայնություններ այս վիճակում գոյություն չունեն նախագահի եւ գերագույն հրամանատարության
Բայց կան աշխատանք Ռուսաստանի կողմից, որը ուզում է ցույց տա, որ գոյություն ունեն այդպիսի տարաձայնություններ. Ռուսաստանը եւ փորձում է ֆինանսավորել այն բլոգերներին, որոնք ունեն միլիոնավոր դիտորդներ, եւ փորձում է իր channel-ներով, ալիքներով անընդհատ պնդի, որ մեծ տարաձայնություններ կան. Ես բացատրեմ, ինչի այդպիսի տարաձայնություններ չեն կարելնեն. Զալուժնի որպես գերագույն հրամանատար է, որպես հրամանատար ամբողջ զորամիավորումների Ուկրաինայի, ինքը ամենա բարձր գնահատված մեր դաշնակիցների կողմից հրամանատարն է, ամենա վստահված. Եվ եթե օրինակ ինչ-որ մի մարդ հեկավարության մեջ ուզենար Զալուժնի հետ վատ հարաբերություններ ունենալ, ինքը այդ հարաբերությունները վատ կունենար դաշնակիցների հետ, եւ այդ քայլի ոչ ոք տրամաբանորեն չեր գնա, եթե նաեւ այդպիսի մտքեր կային. Բայց հասկանալի է, որ տենց մտքեր չկան, դեռ պատերազմի ժամանակ, եթե այդպիսի խնդիրներ լինեին, Ուկրաինա կպարտվեր եւ կպարտվի շատ շուտ. Այն վիճակը չի այդպիսի քաղաքական խաղերի համար, եւ բոլորը հասկանում են դա. Եվ Ուկրաինայի քաղաքական հեկավարությունը եւ զինվորական, դրա համար բոլորը զբաղվում են զինվորական գործողություններով, բայց ռուսական ալիքները հա աշխատում են այդ ուղությամբ, եւ դա կարելի է բացատրել, դրա համար ինֆորմացիոն պատերազմը շատ կարեւոր է, կարեւոր մասն է եւ ամենաուժեղ մասն է պատերազմի։ Եթե այս պահին ներողություն ռազմական գործողությունների թատերաբեմը փորձենք նյութականացնել, տեղեկություններ գալիս են, որ թեժ իրավիճակ է դնեպր գետի ձախապին, Ուկրաինայի բանակի գլխավոր շտաբը ասում էր, որ փորձ է արվում պահել այդ դիրքերը Խերսոնի շրջանում ձախապից, ուկրաինացիները զսպում են ռուսների առաջխաղացումները, եւ իհարկե ռուսները իրենց հերթին հայտնում են ուկրաինական հակագրոնները հետ մղելու մասին, գլխավոր թիրախներից է Ավդեևկա քաղաքը, եւ որի պաշարումը բավականին նմանվում է Բախմուտի պաշարմանը, որը գրավեց ի վերջո Վագներ խմբավորման կողմից, ներկա պահին, այսպես պատերազմի դաշտում ինչ է տեղի ունենում, ինչ գործողություններ են, ինչի համար այդ պայքարը, Ուկրաինան ինչի է ձգտում, Ռուսաստանը ինչի է ձգտում ներկայում։ Ուրեմն, Ռուսաստանի ամենամինիմալ նախագիծը այդ պատերազմի մեջ գրավել ամբողջությամբ Դոնեցկի մարզը եւ Լուգանսկի մարզը։ Ավդիևկան որպես կետը մեծ նշանակություն ունի Դոնեցկի զինվորական շրջանում ռազմական գործունեություններ կատարելու համար։ Ես եւ ոչ միայն ես, իմ գնահատականով ես չէի ասի, որ հնարավոր է երկար Ավդիևկայի տարածքը պահել Ուկրաինայի համար, դա հասկանալի է, բայց ինչ է ստանում Ուկրաինան Ավդիևկան պահելու եւ տենց եւ չթողելու քաղաքը։ Ռուսաստանը իր ամենամարտունակ զորամասները կորցնում է հենց Ավդիևկայում։ Դրա համար օրվա մեջ, որ դուք պատկերացնեք, Ռուսաստանը կատարում է 16-ից 20 առաջընթացներ, զինվորական հրահումներ, հույսով եմ հայերեն ճիշտ եմ խոսքը օգտագործում, չէ՞, հարցակումներ, այո, հարցակումները կատարում 16-ից 20 օրվա մեջ, եւ կորուսները ամեն մի հարցակման հասնում են եւ հարուրների եւ հազարների, բարձր շատ դժվար է դիմադրել, բայց ուկրաինական զորքը դիմադրում է։ Եթե մենք խոսանք Ավդիևկայի մասին, ես մտածում եմ, որ Ավդիևկայի կորուստը առաջինը ոչ մի ազդեցություն չի կատարելու պատերազմի ճակատագրին, նաև ոչ միայն ընդհանուր, նաև առավելքում, եւ եթե ռուսական զորքերը էլի առաջ կգնան, էլի դա ոչ մի ազդեցություն ստրատեգիկ չի ունենա։ Ուկրաինան հիմա կենտրոնացված է Խերսոնի ձախ ապանցնելուց եւ Խերսոնի կողմից գնալ դեպի Հրիմ։ Դա է Ուկրաինայի նպատակը։ Ավդիևկայի, Կուպյանսկի, Բախմուտի ուղություններում ուկրաինական զորքը պաշտպանական մարտեր է վարում, օգտագործելով ամբողջ ուժը հիմա Խերսոնի ուղությամբ։ Դա է նախագիծը,
strategic military planning, ստրատեգիական զինվորական նախագծերի Planavorum, ha. իրական պլանավորումը, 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 դա է։ Հիմա դա է կատարվում։ Իմ կարծիքով ձմերվա շրջանում շատ դժվար, որ ինչ-որ շատ ակտիվ գործունեություններ իրականացվեն, ոչ Ուկրաինայի, ոչ Ռուսաստանի կողմից, բայց մարտին կողմերը կգնան հարձակման տարբեր ուղությունների, որտեղ պատրաստ կլինեն։ Եվ գարունը որոշիչ կլինի հետագա պատերազմի ճակատագրի զարգացման։ Պարոն Ավագյան, անդրադառնանք նաև հայ-ուկրաինական հարաբերությունների վերջերս ակտիվացան հայ և ուկրաինացի պաշտոնյաների փոխշփումները, իհարկե նաև այցեր եղավ Հայաստանի վարչապետի տիկին ներ այցելել, վարչապետի ազգային ժողովի նախագահի անվտանգության խորհրդի քարտուղարի մակարդակով նա հանդիպումներ եղան ուկրաինացի իրենց պաշտոնակիցների հետ, եւ այս ամենը առիթ դարձավ, որպեսզի Ռուսաստանի դաշնությունը հերթական անգամ խիստ արձագանքի մեղադրելով հայկական կողմին իր թշնամիների հետ սիրախաղի մեջ մտնելու մեջ, ինչպես նաև ասելով, որ դուք իմ թշնամու հետ եք հանդիպումներ ունենում, իհարկե նրանք մոռանում էին Ադրբեջանի հետ Ռուսաստանի դաշինքը 22 թվականի փետրվարի 22-ին կնքած, ինչպես նաև միլիարդավոր դոլարների զենքի վաճառքը, բայց ամեն դեպքում դուք ինչ պոտենցիալ եք տեսնում այս հայ-ուկրաինական շփումների հարաբերությունում, ինչպես նաև ինչպես կգնահատեք ռուսական այս արձագանքը։ Ուրեմն, շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարցը։ Ասեմ հետևյալը, առաջինը, շատ դրական եմ ես գնահատում վարչապետի որոշումը Հայաստանի և մնացած ղեկավարների վերանորոգել հայ-ուկրաինական հարաբերությունները։ Մենք պիտի հիշենք Նենսի Պելոսի խոսքերը, որ կա այսպիսի շրջանակ. Ուկրաինա, Հայաստան եւ Տայվան։ Եվ մենք հիմա նկատում ենք այս կան օրվա ամերիկյան դեսպանի հայտարարությունից հետո պետ դեպարտամենտի ներկայացուցի, որ Հայաստանը բնական եւ հիմնական Ամերիկայի դաշնակիցն է, որ Հայաստանը դառնալու է Ամերիկայի դաշնակից ՆԱՏՕ-ի շրջանակներից դուրս։ Դա մեծ գնահատական է Հայաստանի համար եւ մեծ հնարավորություն։ Մենք պիտի նկատենք հետեւյալը. Ուկրաինան անբաժանելի մասնիկ է արևմուտքի։ Ուկրաինայի հետ պետք է անել ընկերություն, հաշվի առնելով, որ մենք ունենք մեծ հսկա պոտենցիալ պատմական եւ համայնքային, հաշվի առնելով, որ հայկական համայնքը ամենամեծ էթնիկական խմբերից է, որը բնակվում է Ուկրաինայում, կարանք ասենք ուկրաինացիներից հետո երկրորդը։ Դա շատ կարևոր է։ Նույն ժամանակ վերջի ամսվա ընթացքում Ամերիկան, Կանադան, Մեծ Բրիտանիան, Գերմանիան եւ ընդհանուր Եվրոմիությունը շատ խիստ քննադատել է Ադրբեջանի զգուշացումներ են արել թուրքերին և բաց ձևով և փակ ալիքներով, և ասել են, որ Հայաստանի կողք են կայնած։ Դա շատ կարևոր է, հսկա կարևորություն ունի, և դա ցույց է տալի, որ Հայաստանը արևմուտքի աչքերի մեջ արդեն այն երկիր է, որ ցույց է տալի, որ գործնական փորձում է և նախագիծ ունի ոնց դուրս գա Ռուսաստանի ազդեցության տակից եւ միանա բնական Հայաստանի համար արևմտյան աշխարհին։ Ուկրաինայի հարաբերությունները ինտեգրալ մասն են այդ ընդհանուր իրավիճակի։ Ինչ որ ես կուզեի ասեի, բայց ես որպես էթնիկ հայ իմ սիրտս շատ ուրախանում է, ես շատ ոգևորություն եմ ապրում, որ 100 տարի անց, երբ անհաջողակ էր դա 100 տարի առաջ, երբ մենք ստացել ենք իրավաբանորեն Սևրի պայմանագրով հողերը, բայց իրականում կորցրել ենք ամեն ինչ, բայց հիմա ամբողջ արևմուտքը, ամենահզոր դեմոկրատիկ լիբերալ երկրները գնահատում են Հայաստանի դերը եւ Հայաստանի կողքին են։ Հույսով եմ, որ այդ ամենը ավարտվի
անվտանգությամբ Հայաստանը կստեղծի հզոր անվտանգության և պաշտպանության ուժեր և հնարավորություն կտա դեպի զարգացման Հայաստանի Հանրապետության։ Զարգացումն էլ Հասկանալի եք, քանի որ դուք անվտանգության հարցից եք խոսում, պարոն Ավագյան, այստեղ նաև կոնկրետացումներ կան, մասնավորապես ես գիտեմ, որ դուք ներգրաված եք եղել նաև Ուկրաինայի բանակի վերակազմակերպմանը 14 թվականի այդ իրադարձություններից հետո որպես ներքին գործերի փոխնախարար։ Հիմա շատ կոնկրետ, Միացյալ Նահանգները և Հայաստանի Հանրապետությունը պայմանավորվել են, որ Վաշինգտոնը աջակցի Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Ֆրանսիան ևս պատրաստակամություն է հայտնել, արդեն պայմանագիր կա նաև այդ բարեփոխումների աջակցությամբ։ Բացի այդ, Փարիզը նաև զենք կմատակարարի Հայաստանի Հանրապետության։ Եվրամիությունը լրջորեն քննարկում է խաղաղության եվրոպական հիմնադրամից Հայաստանին անվտանգային աջակցություն ցույց տալու հնարավորությունը։ Այդ դուք ինչպես եք գնահատում այս որոշումները և ձեզ տեսանել է վերջնական արդյունքը, որ Հայաստանի զինված ուժերը կարող է ունենալ ֆրանս-ամերիկյան այսպես աջակցության արդյունքում, ինչպես նշեցի, արդեն կան պայմանավորվածություններ Վաշինգտոնի Փարիզի կողմից զինված ուժերի բարեփոխումներին աջակցելու։ Ես իհարկե մենք շատ հաճախ մեր տիրույթում զենքից են միայն խոսում, բայց բանակի բարեփոխումները, այսպես ասենք, շարունակություն են այդ զենքի գնման։ Ասեմ ձեզ հետևյալը, հայրենի հայրենակիցներ, ես անմիջապես զբաղվում եմ այդ հարցերով պրակտիկ ձևով և ամբողջ իմ կյանքը և այս տարին պրակտիկ ձևով յուրականչուր և ամբողջ այդ ընտասների մեջը։ Անընդհատ թողնելով բոլոր գործերս, ես տարբեր տեղերում ամենաբարձր մակարդակով աշխատանք եմ վարում իմ գործընկերների հետ, որ Հայաստանի բանակը, Հայաստանի անվտանգությունը դառնան հզոր։ Հավատացեք, որ ինպես մասնագետներ, ոչ թե միայն ես, պարտադիր կշարունակեն այդ գործունեությունը և կգան Հայաստան օգնելու և հայկական բանակը դարձնելու հզոր և մարդունակ։ Եվ մենք ոչ ոք չենք մոռացել, որ մենք հայ ենք, մեր արյան և պարտադիր օգնելու ենք մեր հայրենիքին, որ ոչ մի երկիր, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ Իրանը, ոչ ոք չի կարա սպառնալի կլինի։ Ուրեմն, շատ կարևոր բան ուզում եմ ասել, Վրաստանը չեր թողի ոչ մի դեպքում զենքերը ֆրանսիական դեպի Հայաստան, եթե երաշխիքներ չեր ստանա Ամերիկայից և Եվրոմիությունից։ Դրա համար մենք գիտենք, որ ցավոք Վրաստանը մեծ ազդեցության տակ է գտնվում Թուրքիայի, Ռուսաստանի և Ադրբեջանի։ Բայց վրացիները գնացին այդ քայլի և մենք հասկանում ենք ինչի գնացին այդ քայլի, դա մեծ նշանակություն ունի։ Ես հավատում եմ, որ Հայաստանը կդառնա այն հզոր Ամերիկայի դաշնակից։ Մենք պիտի և հավատանք, և ամեն ինչ անենք, որ դա լինի միջին առավելքում։ Ինչով ենք դա պիտի բացատրենք, ոչ ոք առանց իրեն շահի ոչ մի քայլի չի դիմում։ Հաշվի առնելով, որ հիմնական նախագիծը Ամերիկայի և Հնդկաստանի թափալվեց, իսկ այդ նախագիծը թափալվեց Համասի հարձակման պատճառով Իսրայելի վրա, ինչ է նշանակում այդ նախագիծը։ Հնդկաստանը պիտի ծովով հասներ Էմիրատներից Սաուդյան Արաբիա, հետո Հորդանանով Իսրայել և Հունաստան դեպի Եվրոպա։ Համասի հարձակումը կանգնեցրեց այդ ընտածքը։ Մի ճանապարհը, որ մնում է այդ նախագիծը վերականգնելու համար, դա Հնդկաստանից, Իրանով, Հայաստանով, Վրաստանով, Սևծովով նորից դեպի Եվրոպա նախագիծը։ Եվ դրա համար Ամերիկան թույլ է տվել Իրաքին վերադարձնել Իրանի պարտքը 10 միլիարդ դոլար, որը Իրաքը վերադարձրեց Իրանին։ Դրա համար Իրանի նշանակությունը, Հայաստանի նշանակությունը այդ իրավիճակում շատ մեծ է դառնում։ Ինչի՞, Հնդկաստանը զարգանալու համար առանց ճանապարհ դեպի Եվրոպա հնարավորություն չունի, որ մեծ հզոր ձևով զարգանա։
Իսկ ամերիկային պետք է, որ Հնդկաստանը լինի հզոր, որ Ասիայում կարա հավասարակշռություն, բալանս պահպանի Չինաստանի հետ։ Հաշվի առնելով առաջին նախագիծը, անհնարին է հիմա իրականացնել, մնում է մենակ երկրորդ նախագիծը, որը դառնում է առաջին Հայաստանի միջոցով։ Եվ Հայաստանը պիտի օգտվի և օգտվում այդ հնարավորություններով։ Աշխարհում առանց շահի ոչ ոք ոչ մի բան չի անելու։ Նույն ժամանակ Հայաստանը այդպիսի հնարավորություն է ստանում, դրա համար Հայաստանը ցուցադրելու որ դեմոկրատիկ և լիբերալ երկիր է, դա մեծ հաջողություն է Հայաստանի, դա մեծ նշանակություն ունի։ Դրա համար եթե և հույսով եմ, որ ուրիշ ոչ մի հնարավորություն չկա արդեն, եթե Հայաստանի կառավարությունը, հույսով եմ և վստահ եմ, որ տենց է լինի, չի փոխի քաղաքականությունը, ուրեմն ամեն ինչ շատ լավ է լինելու։ Բայց ինչքան ես գիտեմ այսօրվա տվյալներով, այդպիսի քաղաքականություն չի փոխելու և շարունակելու է այդ ճանապարհը։ Եվ Հայաստանը կունենա իսկապես հզոր և ապահով ապագա։ Պարոն Ավագյան, ինչպես նշեցի, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան փաստորեն, կոնկրետ Միացյալ Նահանգները զինված ուժերի պրոֆեսիոնալացում, պրոֆեսիոնալ սերժանտական կազմի ամրապնդում, ղեկավար համակարգի արդիականացում, խաղաղապահություն, ռազմական բժշկություն, ռազմական կրթություն, մարտական պատրաստություն, վարժանքներ։ Սա ամերիկյան բլոկն է աջակցության բարեփոխումների, Ֆրանսիան աջակցելու է հայկական բանակի ցամաքային օթային պաշտպանությանը, պատրաստելով օպերատիվ ուսուցման ջոկատներ լեռնային մարտի բարձր ճշգրտության հրաձգության ուղղություններով։ Այ կարելի է ակնկալել, որ հայկական բանակը կմոտենա արևմտյան ՆԱՏՕ-ի չափանիշներին ինչ որ մի օր, թե դա այսպես ինքնախաղապետության պես մի բան կարող է լինել։ Չէ, պարտադիր հասնելու ենք այդ մակարդակի, և ես ձեզ ասեմ, որ ես վերջի 3 ամիսներում եղել եմ Հայաստանում ամերիկյան գեներալների հետ, մենք կնարկել ենք, նայել ենք իրավիճակը, անալիզի ենք ենթարկել, հենց Հայաստանի մեջ շատ տարբեր հետազոտություններ ենք վարել և քննարկումներ, և ձեզ ասեմ, որ հաշվի առնելով հայ ազգի բարձր ինտելեկտը, հաշվի առնելով, որ մենք ունենք տասնյակ հազար սպաներ աշխարի տարբեր երկրներում, Արգենտինա, Բրազիլիա, Ամերիկա, Կանադա, Ավստրալիա, Ֆրանսիա և այլ երկրներում և միջին արևելքում, մենք եթե գոնե 5-7% ինչի վրա մենք աշխատում ենք հայերս, բարձր նախկին բարձր պաշտոնյաներ, որպես ես զինվորական ասպարեզում, որ այդպիսի զինվորականներին մենք հավակենք և որպես ինստրուկտոր բերենք Հայաստան, դա շատ արդյունավետ լինի, որ հայերը աշխարի տարբեր երկրներից գան ու մասնակցեն, բացի որ ասենք և Ամերիկան ուղարկելու է ինստրուկտորներին և հնարավորություններ կստեղծի և ոչ միայն Ամերիկա հայ բանակը վերապատրաստելու։ Մենք կարանք ունենանք այդպիսի բանակ, որ ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, նաև երկուսով ոչ մի դեպքում չեն կարա սպառնեն մեր Հայաստանի անվտանգությանը, բայց դա չի արվելու մի տարվա, երկու տարվա ընթացքում, մենք պիտի հասկանանք։ Դա, որ մենք ցույց տանք մինիմալ արդյունքները, մոտ 7-10 տարվա ընթացքը, ավելի շուտ դա չի ելնելու, կրտնաջան աշխատանքի, բայց հաշվի առնելով, որ հայը միշտ եղել է ամենակատարյալ զինվոր հազարամյակների շարունակ, մենք անպայման հասնելու ենք այդ մակարդակի։ Շնորհակալություն, պարոն Ավագյան, այս զրույցի և հնարավորության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ին ուղիղ տեսակապով զրուցում էր Ուկրաինայի ներքին գործերի նախկին փոխնախարար քաղաքագիտության դոկտոր Տիգրան Ավագյանի հետ։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը և առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։
Աշխատանքից ավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը և պաշտոնը պահպանվում են մինչև աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։